Շնորհակալ եմ Նաիրա, ողջույն սիրելու ընդդիրներ։ Ամերիկայի ասպարե զորաթերթը գաղորդ է։ Արեմադյան թեմի առաջնորդ Մուշեղ արքեպիսկոպոս Մարդիրոսյան ընդունեց այցելությունը Լոս Անջելեսի քեսաբի ուսումնասիրած միության վարչության ներկայացուցիչներուն գլխավորությամբ Ադենաբեդուի Եստեր Չելեբյան Թոկնոզի։ Հյուրերը շնորհակալություն հայտնեցին առաջնորդ սրբազան հոր շարունակական զորակցության համար և անոր նվիրեցին նոր հրադարակված ու քեսաբի ծոնված պատկերազարդ հուշակիրքը, որուն մեջ ներկայացված են քեսաբի 13 քյուղերը, ինչպես նաև 2014-ին Սուրիական պատերազմին քեսաբի վրա կատարված հարձակումը։ Առաջնորդ սրբազան հայրը բարձրորեն քննադատեց միության անդամներուն հայանվեր գործունեությունը և վերահաստատեց ազգային առաջնորդարանի աջակցությունը։ Լրահոսը կշարունակեն ներկայացնել Ռադիո Այքի ընկերները։ Հարկելի ընդդիրներ, Գլենդելի լարկ երաժշտական հաստատության դնորենությունը կդեղեկացնե թե երաժշտական գիտություններու կողքին 2019-2020 դարեշրջանի հայագիտական դասավանդությունները պիտի շարունակվին սեպտեմբեր 7-ը 2019-ին սկսյան ամեն շաբաթօր Արավոտյան ժամը 9-ին, մինչև ժամը 12-ը, 3 հաջորդական դասաժամերով։ Պիտի դասավանդվին հետևյալ նյութերը. Առաջին՝ դասական հայերեն կամ քրափար։ Երկրորդ՝ միջնադարյան Հայաստանի ուսումնագրթական կենտրոնները և հայ ինքնության պահպանումը 5-րդ դարեն մինչև 18-րդ դար։ Երրորդ՝ գինը հայ քրիստոնյական մշակույթի արմատներում մեջ 4-րդ դարեն մինչև 18-րդ դար։ Դասընթացի հիմնական նպատակն է օգտվել քրափարի հարուստ ճարանկութենեն։ Դասավանդված նյութերում մեջ 6-ը կտրվի ինքնաճանաչումի և ինքնագիտակցության քաղաքապարապաշտության և հայության հոգևոր, իմացական և մշակութային թարավոր ժառանգության վրա։ Դասավանդությունները կկատարվին հայերեն լեզվով, դաջատ ծայրակուն վարդապետ Յարդմյանին գոմե։ Մասնակցության կինը $300 մեկ գիսամյայի համար, ամեն գիսամյա կդեպե 5 ամիս։ Հետաքրքրվողները կրնան թիմել լարկի քարտուղարության։ Լարկ հաստատության դնորենության հաղորդակրությունը կգարտանք Ամերիկայի ասպարեզ օրաթերթի մեջ։ Հարեմախտություններով Թատյոս Եսայան, Սփյուռքի ցայնը, Ամերիկա։ Հարեցես Բարձր դնորինությամբ Կանադայի Փարեխնամ առաջնորդ Քերաշնորդ Եպիսկոպոս Արքեպիսկոպոս Չարյանի, Կերաբադի Դերքեղար Ծայրակույն Վարդապետ Քյուսպեգյան նշանակվեցավ ազգային առաջնորդարանի քրիստոնեական և երիտասարդական բաժանմունքներու վարիչ։ Նշենք, որ Կանադա հաստատվել է ետք հայր քեղար հետևած է աստվածաբանական բարձրակույն ուսման Համիլթոն քաղաքի Մակմաստեր համալսարաններ և արժանացած Սուրբ Կրային աստվածաբանության մագիստրոսի Masters Vegaeganin։ 2016-ը մինչև 2019-ը հայ սուրբը ստանցնած է Թորոնտոյի Սուրբ Աստվածածին հայ արակերական եկեղեցվո հոգևոր հովիվի վաշտոնը։ Հայ սուրբը իր աստվածադուր շնորներով ծերներեցությամբ վարած է իրեն վստահված արակելությունը և ծառայական իր այս նոր հանքրվանին գմախտենք նորանոր հաջողություններ Թիվան Կանադայի հայոց թեմի ազգային առաջնորդարանի։ Հաղորդակրությունը կգարցանք Կանադայի հորիզոն շաբաթաթերթի մեջ։ Գանտիվինգ շուտով Սետա Մանգասարյան, Սփյուռքի ցայնը, Կանադա։ Ողջույն ձեզ, սիրելի ընդդիրներ։ Վերջերս Հալեբ համայնքի վաստակաշատ քեղանգարիչ Զավեն Բարդակջյանի Սուրիական Ալ-Սաուրա դերտին հարցազրույցի ընթացքին դիտել դված էր հետևյալը. Քույներու ցայնը աղմկոտ աշխարհի մեջ, ցուցանտեսմը, որ պատասխան էր բոլոր երկիներու և մասնավորապար արևմուտքին, որոնք գաբադեգացնեն մեր արդար ձեռքբերումներն ու իրավասությունները և գմոլորեցնեն հանրային գարձիկը։ Քեղանգարիչ Զավեն Բարդակջյան, ղեկավարը Քույներու ցայն աղմկոտ աշխարհի մեջ ցուցահանդեսին գավելցնե։ Այս ցուցահանդեսը Սուրյո ժողովրդին համատեղ քոյադևման արդահայտությունն է։ Սուրյո ժողովուրդը իր բոլոր հարանվանություններով համերաշ խճանգարմը կգազմե բազմազանությամբ ապրելու իր գերբով իդես համայն աշխարհի։ Այս ցուցահանդեսը պիտի ցուցադրվի Սուրյո բոլոր նահանգներու մեջ։ Քույներու ցայն աղմկոտ աշխարհի մեջ ցուցահանդեսի մատուցող բոլոր մշակութասեր և ընկերային համախումբ գսե քեղանգարիչ Զավեն Բարդակջյան, պիտի արդահայտեն իրեն տեսակներն ու փիլիսոփայությունը քույներու համատումներուն ընդմեջեն։ Գրգին հանդիպելու մաղթանքով Հակոբ Սարգսակյան, Սփյուռքի ցայնը, Լիբանան և Սուրիա։
Բարև ձեզ։ Թուրքիո Սվազ նահանգի Գյուրուն բնակավայրի մեջ, պատմական Սեպաստիա Գյուրինի Կավարագի մեջ գտնվող հայկական եկեղեցին վերանորոգում են յետք, պիտի կորձե իբրև թանգարան և պիտի ծառայե զբոսաշրջության զարգացման այդ տարածքին մեջ։ Նշենք, որ Գյուրին բնակավայրը 20-րդ դարու սկիզբը ունեցած է ընդհանուր առմամբ 3000 դուն բնակիչ, որուն 1550-ը հայեր։ Հայերը այստեղ զբաղած են արևդուրով, երկրագործությամբ և արհեստներով։ Բնակավայրի մեջ եղած են 1 կարաշեն հայկական եկեղեցի և 1 դպրոց։ 1915-ին Գյուրինի հայ բնակչությունը ենթարկված է ցեղասպանության, դարակրված է և բնաճնճված։ Ամերիկայի Մասիս շապատաթերթին մեջ կգարտանք դվյալ Էրմենի Հաբեր Գայքի հաղորդակրությունը։ Շնորհակալություն, Շանթ Քեշիշյան, Դամասկոս։ Շնորհակալություն բոլորին և նաև քեզ, կհանդիպինք, Շակե Մանգասարյան, Ռադիո Այք։